Բարև ձեզ։ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Հայաստանը հայերու ցեղասպանության ճանաչումն ու ցադաբարդումը կդիտարկե համընդհանուր անվտանգության ապահովման դրվացքով։ Իրադեսության գոչ Արեմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Քարնիկ Սարգսյան։ Հայաստանը 4 կորզանիչով չի բավարարվի։ Դոնոյան։ Ահաբեկչություն Իրանի հարավարևելքի զոհերուն տիպը գահասնի 40-ին։ Թերսիմի ուրվական մզգիտներն ու իմամները։ Միրիկի հնարավայրի դարածքին կստեղծվի պատմամշակութային արգելոց։ Հայոց սրբազան Տերնդես տոն։ Հայաստանի Հանրապետությունը հայերու թեմ կատարված ցեղասպանության ճանաչումն ու ցադաբարդումը կդիտարկե ցեղասպանություններու համընդհանուր կանխարգելման և անվտանգության ապահովման կդրվածքով։ Այսօր մասին փետրվարի 13-ին ազգային ժողովի ներս կառավարության ծրագրի քննարկման ընթացքին ասավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով ԱԺ-ի քայլը խմբակցության անդամ Վլադիմիր Վարդանյանի հարցին. «Մենք հայերու թեմ կատարված ցեղասպանության ճանաչումը չենք դիտարկել զուտ հայ-թրքական հարաբերություններու կդրվածքով։ Մենք այդ կտեսնենք ցեղասպանության ներու համընդհանուր կանխարգելման և անվտանգության ապահովման կդրվածքով, որովհետև ակնհայտ է, որ ցեղասպանություններու ճանաչումն ու ցադաբարդումը անոր ցեղասպանություններու կանխարգելման ամենաարդյունավետ գործիքներն են», ասավ Փաշինյանը։ Անդրադառնալով այս ոլորտի ֆինանսական ծախսերուն, վարչապետը նշեց, որ այդ հարցը կրնան քննարկել ու որոշել, թե ինչ պետք է անել, որ այդ միջոցները ծախսվին առավել նպատակային։ Հիշեցնենք, որ 1990 թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիր հոդված 11-րդով ջանցվեր է հայերու թեմ կատարված ցեղասպանությունը Արևմտյան Հայաստանեն ներս։ 11-րդ հոդված. Հայաստանի Հանրապետությունը սադարգ կանգնի 1915 թվականին Օսմանյան Թուրքիո և Արևմտյան Հայաստանի մեջ հայոց թեմ կատարված ցեղասպանության միջազգային ջանցման գործին։ 2010 թվականի հունվարի 12-ին Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Թադարանին կողմէ արձանագրություններու սահմանադրականության վերաբերյալ որոշումը ավելի ևս բարդացուց վավերացման գործընթացը։ Անդրադառնալով արձանագրություններով նշված միջկառավարական մարմինին, Թադարանը որոշեց հողում կատարելով 1990 թվականի օգոստոսի 23-ին անկախության մասին հռչակագիրը 11-րդ հոդվածին ճանչնել այդ մարմինը հակա սահմանադրական 5-րդ բարբերության մեջ Թադարանը կսահմանե, որ արձանագրությունները չեն գրնար մեկնաբանվիլ կամ գիրարվիլ, այնպես որ հակաս են սահմանադրության նախապանի իրություններուն և 11-րդ հոդվածի պահանջներուն։ Ֆրանսիայի մեջ հայկական ցեղասպանությունը հիշատակելու ասկային օր հրճագելու գաբակցությամբ Արևմտյան Հայաստանի վարչապետ Քարնիկ Սարգսյանը համաբարփակ հոդվածով ողջ հայության ուշադրություն կհանձնե, թե ֆրանսական ներգա իշխանությունները այս քայլով ոչ մեկ նպաստ բերած գլան հայության։ Այս նյութի մանրամասնությունները իմանալու նպատակով վարչապետ Սարգսյանին ուղված հարցում իմը ի պատասխան անսավ, «Մենք խնդիր չունենք Ֆրանսիայի այդ որոշումին հետ, նույնիսկ շնորհակալ ենք անոր համար. Խնդիրը մեր ազգի մոտ գոյություն ունեցող այդ անսահման անդեղեկությունն է մեր ազգային հիմնախնդիրներուն նկատմամբ. օրինակ մեր ժողովրդի ջախջախիչ մեծամասնությունը դեղյակ չէ, թե եթե Ֆրանսիայի պետությունը այսօր անգեղձորեն կցանկանա հայության ի նպաստ ինչ-որ բան մնել, անբարձրապես կնագյանքի գոչել իր արդեն ստորագրած և ընդունած շարք քաղաքական և իրավական ուժ ունեցող փաստաթուղթերը, ինչպես 19 հունվար 1920 թվականի Արևմտյան Հայաստանի տարածքներուն վրա Հայաստան պետության իր ջանչումը դարմացնելով Փարիզի մեջ Արևմտյան Հայաստանի ցեսպանատունը փանալուն արդունություն դալով, նաև Սևրի տաշնակիրը կորձի տնել և ապա մագի միջոցով զայն իրակորձել Արևմտյան Հայաստանի պետության հանձնելով Արևմտյան Հայաստանի տարածքները, ըստ Սևրի փխած Ուիլսոնյան իրավարար վճրին։ Ուրեմն մենք մեր հոդվածով գոչ կունենանք ողջ հայության, որ գիտակցության կա և իմանա, թե որոնք են իսկական քայլերը, որոնք այսօր հայությունը գագնգալ է Ֆրանսիայի պես պետության մգողմէ. Ֆրանսիայի իշխանությունները այսօր գխապեն նույնիսկ ֆրանսացի ժողովրդին։ Այս բոլորի մասին և վարչապետ Քարնիկ Սարգսյանի ամբողջական հոդվածին ծանոթանալու համար այցելեցեք Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական հեռուստացույցի գայքը։ Հայաստանը սու 30 տեսակի 4 կորժանիչներով պիտի չփավարարվի։ Այսօր ԱԺ-ի մեջ լրակրողներու հետ զրույցին ասոր մասին հայտնեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Դոնոյանը, պատասխանելով Ռուսաստանեն կորժանիչներ ցերկ բերելու մասին հարցին։ Կորժանիչները ըստ պայմանագրի Հայաստանի մեջ պետք է հայտնվին սահմանված ժամանակահատվածին, այս պահին դեռ չեն հասած, ասավ նախարարը ավելցնելով, որ սու 30-ները փորձված ժամանակակից բազմագողմանի հնարավորության գործանիչներն են։ Ահաբեկչություն Իրանի հարավարևելքին 40 հոգի զոհվեր է, քանի մը տասնյակ մարդ վնասվածքներ ստացեր է։ Իրանական իրնալրատվական գործակալության փոխանցմամբ մահաբարդ ահաբեկիչը բայթում իրականացուցեր է։
որու թիրախը եղեր են իսլամական հեղափոխության բահաբաններու ջոգադի անդամները։ Դերսի մեջ ուրբնակցության մեծ մասը ալևներ են, քաղաքական վերնախավը գրոնական կորձերու վարչության միջոցով քաղաքեն մերս մզգիտներ գառուցվել է։ Ինչպես կհայտնի Բիրգուն լրատվական կորձակալությունը, գրոնական կորձերու վարչությունը Օվաչկի, Զիարետ Քյուղի և Բոլոմերի ԿՄԶՄ Քեոպրի Քյուղերու գիսավեր գառուցները ներկայացրել են որպես մզգիտներ, անկամ քյուղացիներուն դեղյակ չբահելով և իմամներ ուղարկել են։ Ըստ կրոնական կորձերու վարչության, դարիներ շարունակ ԿՄԶՄ Քեոպրի գիսավեր շենքի մեջ, որ դարիներ շարունակ չէ բացված, գա երկու անձնագազմ, քյուղացիները կնշեն, որ Փերթեգի Յենիքեոյ Քյուղի մեջ նույնպես նույն իրավիճակն է։ Պաշտոնական տվյալներուն համաձայն 2013 թվականին Թերսիմի մեջ 117 մզգիտ կար։ Մզգիտներու մեծ մասը կորձող չէր։ Գրոնական կորձերու վարչությունը տեսնելով, որ որոշ մզգիտներու դարածքին նույնիսկ ընտանիքներ գաբրին, ստիպված քրանցում են հանեց 24 մզգիտ։ 88,000 բնակչություն ունեցող Թերսիմեն ներս այժմ գա 93 մզգիտ, ընդհանուր առմամբ 348 մարդուն կհասնի 1 մզգիտ։ Այս առումով Թերսիմը առաջ կանցնի Ստամբուլեն, ինչպես նաև շարքը այլ քաղաքները։ Կաշատաղի շրջանի Միրիգի հնավայրի տարածքին աշխատանքներն ավարտել է ետք գստեղձվի պատմամշակութային արգելոց։ Նախորդին այսօր մասին գայացած մամուլի ասուլիսին ժամանակ ասել է Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և սպասաշրջության նախարար Լեռնիկ Հովանիսյանը և ավելացել է, որ այս տարի համապատասխան պայմանավորվածություն ցերկ բերված է Երևանի Պետական Համալսարանի Պատմության ֆակուլտետի հնագիտության և ազգագիտության ամբիոնին հետ, և հնակետներն այնտեղ պիտի շարունակեն կատարել համապատասխան ուսումնասիրություններ։ Նախարարին խոսքով բեղման աշխատանքներում մասին եզրակացություն տալ է ետք կսկսին պատմամշակութային արգելոցի ստեղծման աշխատանքները։ Արդեն կթևափոխենք հայոց սրբազան դրնդեսի դոնին, որն ինչպես միշտ տեղի կունենա հայեգյան սրբազան դոմարին համաձայն, մեհեգան ամսվա 27-րդ օրը, որ Գրիգորյան դոմարով փետրվարի 14-ն է։ Դրնդեսը հայկական, հայեգյան սրբազան ուսումնքին համաձայն 4 սադար կամ օժանդակ տնօրեն մեկն է։ Դրնդեսը հայկական, հայեգյան սրբազան ուսմունքին համաձայն 4 սադար կամ օժանդակ տնօրեն մեկն է, որ գխորհրդանշե բնության 4 դարերներեն մեկը՝ գրագը։ Մեր նախնիների իմաստության համաձայն Դրնդեսի գրագով մենք ցմրան սարույցներու հայրացքին ավետիսը կհնչեցնենք և փետրվարի 19-ին կնշվի գաղանդը նոր դարին, իսկ հայկական հոգևոր ավանդության համաձայն Դրնդեսին երգինքն ու երգիրը կհամբուրվին իրար հետ, ինչը համարվեր է սիրահարներու դոնը, և տարեր անց արևմուտքը նույն օրը անվանակոչեր է Վալենտինի դոնը, այդպիսով հայկականը մորացության դալով։ Դրնդեսի դոնեն կսկսի հայկական 5 օրյա ձոմն ու աբա կշարունակվի որպես բակ, որը կդևե 36 օր։ Մեր բարեբաշնախնիները ողջագեր ելնելով անհրաժեշտություն չունեին նշելու, թե բակին պետք է հրաժարիլ կենդանական սնդամը թերքեն։ Դրնդեսը խորհրդանշող քույնը թեղինն է, իսկ սնունդը զանազան չիրերեն և հարցահատիկներեն։ Դրնդեսն ու անոր հաջորդող ձոմն ու բակը ինքնամաքրման և նոր նպաստներու իրականացման պատրաստելու լավագույն շրջանն է։ Խորեցեք անցնող մեկ դարվացեր ըրածին ու չրածին մասին, դասեր քաղեցեք նոր նպատակներ սահմանեցեք ձեզի համար և ցատկելով Դրնդեսի սրբազան գրագին վրայով մաքրվեցեք ու այդպես գաղանդ զադիգին հաղաղթական եղեք արևի հետ միասին թարնալով արևի համակորձակից լույսի որդի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Սասուն Հայմայրի։ Բարոն տարնան քայրենիք, բաղջա ունիմ բարդ
Տեսահոլովակի ամբողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։